Անցնող շաբաթվա մարզային նորություններով եթերում Մարզպետանի տեղեկատվության ու հանրային կապերի բաժնի Մարզպետանի ժամհաղորդումն է, բարև ձեզ։ Այս թողարկման ընթացքում դիտեցեք. Մարզում չուտիլացվող, սակայն տարեց տարի կուտակվող աղբը դառնում է սոցիալ կենցաղային լուրջ սպառնալիք։ Համատեղ ծրագրերը ֆրանսիական Պրովանս Ալպ-Կոտ դ'Ազյուր նահանգի հետ կլինեն շարունակական. աղբահանություն, Լոռու մարզի Աքիլեսյան գարշապարը և Մարտիության անակնկալներ Մարզպետարանից։ Հայաստանի Հանրապետության վերահսկիչ պալատը նախորդ տարվա հուլիսին Հայաստանում սանիտարական մաքրման և աղբահանության գործընթացի արդյունավետության և օրինականության նկատմամբ վերահսկողություն իրականացնելու որոշում է կայացրել։ Դրանց վերաբերյալ ներկայացվել է միջանկյալ արձանագրություն, որի մեջ ներկայացված է նաև աղբահանության վիճակը մեր մարզում։ Ներկայացնում է Աննա Պեչենևսկայան։ Ըստ վիճակագրության Լոռու մարզում տարեկան առաջանում և աղբավայր է տեղափոխվում 88,000 խորանարդ մետր կամ 30,000 տոննա աղբ։ Գրանցված է ընդամենը 3 աղբավայր Վանաձորում, Սպիտակում, Ալավերդիում, սակայն ըստ բնապահպանության նախարարության տվյալների դրանց թիվը 63 է, զբաղեցրած տարածքը 35 հեկտար։ Նախարարությունը եկել է եզրակացության, որ տվյալները չեն արտացոլում իրական պատկերը։ Մարզում թափոնների հավաքագրում իրականացվում է 8 քաղաքային և 22 գյուղական համայնքներում, իսկ գյուղական բնակավայրերի 70%-ը ընդգրկված չէ աղբի հավաքման ծառայությունում։ Նախարարությունը գտնում է, որ մարզում չեն կատարվում աղբահանության մասին օրենքի պահանջները, աղբահանություն իրականացնող ընկերությունների կողմից չեն ներկայացվել տարեկան հաշվետվություններ։ Վերահսկիչ պալատի հանձնաժողովի անդամների կողմից ստորագրված արձանագրության մեջ ներկայացված է նաև ըստ բնակավայրերի աղբահանության ներկա ընդհանուր պատկերը, նշելով տարաբնույթ խախտումներ։ Քաղաքապետերի, գյուղապետերի, բնապահպանների, մարզում աղբահանություն իրականացնող ընկերությունների ներկայացուցիչների մասնակցությամբ ու մարզպետի ղեկավարությամբ խորհրդակցության թեման հենց այս արձանագրությունն է։ Արձանագրությունը հիմնականում պահանջում է բնապահպանական, քաղաքաշինական, սանիտարական պայմաններին համապատասխանող նոր աղբավայրերի ստեղծում, բարձրացնում է աղբի վերամշակման խնդիր։ Խորհրդակցության ընթացքում համայնքների ղեկավարների ու կազմակերպությունների խոսքերից պարզ է դառնում, համայնքները ֆինանսապես ի վիճակի չեն կատարել նշված պահանջները, հատկապես գյուղական համայնքերում։ Լոռին որպես արդյունաբերական մարզ աղբահանության հետ կապված լուրջ խնդիրներ ունի, սա անվիճելի է, ասում է մարզպետը, սակայն հիշեցնում համայնքներ տանող ճանապարհները, որոնց մի մասը աղբավայրից գրեթե չի տարբերվում։ Այս իրավիճակում տուրիզմի զարգացման մասին խոսելը պարզապես ավելորդ է։ Այս վիճակը շտկելը գոնե մեծ ծախսեր չի պահանջում։ Տարին մի անգամ է շաբաթօրյական, էլի մաքրման աշխատանքների համար շատ քիչ համեցամա։ Դրա համար պետք է կոնկրետ ծրագիր ունենանք։ Թե աղբանությունը մեր համայնքներում ինչպես են կազմակերպելու։ Կրկնում եմ, ընդամենը 8 քաղաքային համայնքներում ինչ որ չափով աղբանություն է կատարվում և 22 գյուղական համայնքներում։ Տարբեր միջազգային կառույցների հետ աշխատում ենք։ Տարեկան էլ չեմ ասում, քանի հազարավոր տուրիստներ են մտնում Լոռու մարզ հատկապես։ Եվ եթե մենք ուզում ենք տուրիզմը զարգացնենք որպես այլընտրանքային ճյուղ, մենք այս ճանապարհով գնալով բնականաբար չենք կարող զարգացնել։ Եվ սա խանգարելու է մեր բոլոր աշխատանքներին։ Համայնքի ղեկավարները շտապում են հիշեցնել, որ այն, ինչ արվում է, հնարավորի սահմաններում առավելագույնն է։ Համայնքներն աղբահանություն են կազմակերպում սեփական միջոցներով։ Վանաձորի աղբը տեղափոխվում է Արջուտի աղբավայր, որի տարածքով հոսում են ծնհալից առաջացած ջրերը։ Ճանապարհն էլ վատ վիճակում է։ Աղբավայրը ցանկապատված չէ, չի համապատասխանում սանիտարահամաճարակային անվտանգության նորմերին։ Այստեղ և բոլոր համայնքներում աղբատար տեխնիկան վաղուց մաշվել ու հնացել է։ Սպիտակը ևս մեծ հնարավորություններ չունի։ Աղբն այստեղ տեղադրվում է համայնքի սեփականություն հանդիսացող 3.99 հեկտար մակերեսում։ Ալավերդիում գործում է մարզի միակ լիցենզավորված աղբավայրը, որի շինարարության համար բավականաչափ միջոցներ են ծախսվել թե տեղական, թե միջազգային և թե բնապահպանական սուբվենցիաների հաշվին։ Կարևոր այդ կառույցի շինարարությունը նախաձեռնել է Արթուր Նալբանդյանը, դեռևս իր քաղաքապետ եղած ժամանակ։ Մի փոքր լավ է Ստեփան Ավանի վիճակը, աղբավայրը հեռու է բնակավայրերից մշակվող գյուղատնտեսական հողերից։ Համայնքի ղեկավարները բնապահպանության նախարարության որոշումը ժամանակավրեպ են համարում, ավելանալու է միայն մի բան՝ աղբահանության գինը հասնելով 300-ից 400 դրամի կանխատեսում են նրանք։ Խորհրդակցության ընթացքում Արջուտ համայնքի ղեկավարը կրկին հիշեցնում է համայնքի համար չարիք դարձած աղբավայրի խնդիրները ու դրանց հետևանքները։ Աղբատար հսկատեխնիկան չի դադարում ելումու տանել համայնքներում, ճանապարհները վաղուց շարքից դուրս են եկել։ Մի խոսքով, Արջուտի աղբավայրն ունի հնարավոր բոլոր խնդիրները։ Վանաձորի քաղաքապետը խոստանում է, աղբավայր տանող 3 կիլոմետր ճանապարհ կնորոգվի գրունտային տարբերակով։ Մաքուր մարզ ունենալը գերխնդիր է դարձել Լոռին տուրիստների համար գրավիչ դարձնելու թիվ մեկ նախապայմանը այն մաքուր պահելն է,
Պետք է սկսել համայնքային ճանապարհներից, ասում է Արթուր Նալբանդյանը. Բացի այդ, համայնքների ղեկավարները պետք է ակտիվ աշխատեն նաև միջազգային ներդրողների հետ, որպեսզի ունենանք բոլոր ստանդարտներին հարմարեցված աղբաթակման վայրեր, որպես օրինակ բերում է Ալավերտու աղբավայրը։ Մարզը ուշ թե շուտ պետք է գնա աղբի տեսակավորման և վերամշակման ճանապարհով, իսկ մինչ այդ կքննարկվեն և հաշվի կառնվեն խորհրդակցության ընթացքում հնչած կարծիքներն ու ներկայացված մտահոգությունները։ Այն որ համայնքապետարաններն իսկապես ֆինանսապես վիճակի չեն այդ նպատակով ներդրումներ անել, հասկանալի է, սակայն անհասկանալի է համայնքապետերից շատերի դիմադրությունը և սեփական համայնքներում կարգ ու կանոն հաստատելու բոլոր հանձնարականները ամեն կերպ անհնար համարելը։ Արդյունքում այսօր շատ համայնքներ քիչ բանով են տարբերվում 20-րդ դարասկզբի լոռու գյուղերի աղտոտվածության ու գաշահոտության մասին բանահավաք Լալայանցի Շիրվանզադեի նկարագրություններից։ Եվ մի բան էլ, ինչ ֆինանսական միջոցներ են պետք յուրաքանչյուր գյուղացու իր առանձնատան կից ճանապարհը մաքուր պահելու պահանջի համար։ Ինչ դժվար բան է տարեկան 1-2 անգամ գյուղում շափատորյակ կազմակերպել և գյուղ տանող ճանապարհի եզրերը մաքրել, բայց չէ, մեր շատ համայնքապետեր իրենց աշխատանքը պարզապես պատկերացնում են գյուղապետարանի հաճախ միակ ջեռուցվող սենյակում անգործ նստելն ու տեղեկանքներ կնքելը։ Աննա Պեչենևսկայ, Ազգանուշ Մկրտչյան, Մարզպետարանի ժամ։ Ֆրանսիական Պրովանս, Ալպ-Կոտ դ'Ազյուր նահանգի DCF ցավեր առանց սահմանների կազմակերպության, ինչպես նաև Լոռու Մարզպետանի համագործակցությամբ իրականացվում է խնամքից դուրս մնացող երեխաների և շրջապատի աստեցության ուսումնասիրման ու բարելավման ծրագիր, որը ֆինանսավորվում է դ'Ազյուր ռեգիոնի կողմից։ Ծրագիրը նպատակ ունի նոր մոտեցումներ ու նոր որակներ փոխանցել մասնագետներին հոգեբանական ոլորտում, միաժամանակ աշխատանք շահառուների հետ ուշադրության կենտրոնում պահելով դժվարություններ ունեցող փողոցի աստեցության բռնության ենթարկված երեխաներին։ Աշխատանքները տարվում խնամքի կենտրոններում, մանկատանը, ներառական դպրոցներում, պոլիկլինիկաներում։ Արդեն վերապատրաստվել են պոլիկլինիկաներում աշխատող հոգեբաններ։ Հայկական կողմի առաջարկությամբ ծրագիրն ընթարցակվել է ընդգրկելով Վանաձորի մանկատունն ու Ամրագից համայնքը։ Շփումների ժամանակ շատ են եղել հայցերը աուտիզմի վերաբերյալ։ Ֆրանսիայից ժամանած լոգոպեդը աուտիզմը և նրա հնարավոր խնամքը երկօրյա սեմինարի ընթացքում ներկայացրեց ֆրանսիական օրինակը։ Մարզպետը խիստ կարևորում է ֆրանսիական ռեգիոնի հետ համագործակցության կարևորությունը և արդեն նախագծվում է ծրագրերի շարունակականությունը։ Պարոնաբանդյանը երեկել ասեց այդ հարցի մասին, որ Պրովանսալ-Ալպ-Կոտ դ'Ազյուր ռեգիոնի հետ մեր համագործակցությունը արդեն ընդունում է այլ մոտեցումներ, արդեն դառնում է հիմնականում հավասարը հավասարի հետ այդ պայմաններում աշխատանք կազմակերպելը։ Ծրագիրը ըստ այս տարվա ծրագրի ավարտվում է սեպտեմբեր ամսին, բայց քանի որ մենք ահագին ջանք ենք ներդրել ամեն ինչի մեջ մարզպետարանի միջոցով նորից, ինձ թվում է կկարողանանք մարզպետարանի հետ համագործակցությամբ նորից երկարացնել, որովհետև չենք կարող երեխաներին, ծնողներին և սպասողներին թողնենք այսպես կիսատ։ Շարունակում ենք թողարկումը և հաղորդման այս հատվածում համայնքային նորություններ։ Կաթնապանրային լինել չլինելը տաշիրում փոքր արտադրամասերը փակվում են, պանրի արտադրության ծավալները սակայն չեն նվազում։ Կուրթանում ավելանում են ցանքատարածությունները, ցանքսերն ավելանում են նաև արտաբլուրում, բայց որտեղ աղալաղունը, դժվար խնդիր տարածաշրջանի գյուղացիների համար։ Դարպասի գյուղատնտեսական պոտենցիալի դարպասները դեռևս փակ են, հողերը անմշակ, երկրաշարժի էպիկենտրոն Շիրակամուտը կամաց-կամաց դարմանում է վերքերը։ Լեռնապատ նոր համայնքապետ, հին խնդիրներ, նոր մոտեցումներ, Հովանոցնեցի կրկին ու կրկին դեպի Արտվի։ Եթերում Մարզպետանի ժամն է։ Անցնող շաբաթ մեր նկարանող խումբը մարզի ամենամեծ գյուղական համայնքում էր Մեծավանում, որտեղ համայնքային ենթակայության հաստատություններից բացի գործել են նաև Հայ Կարպետ ընկերության մասնաճյուղը, կաթի վերամշակման մի քանի արտադրամասեր։ Վերջին 5 տարիներին, սակայն, կաթի գնի արձանագրվող վայրի վերումների հետևանքով արտադրամասերի մեծ մասը փակվեցին, շարունակում է գործել միայն Գասպարյանների ընտանեկան փոքրիկ արտադրամասը, պատմում է Մելի Կոլոլյանը։ Պանրի փոքր արտադրամասից ստացված եկամուտից գոհ են։ Այս շրջանում օրական մինչև 200 լիտր կաթ են մթերում, իսկ ամռանամիսներին մինչև 700 լիտր։ Առայժմ մթերում են միայն Մեծավանից, արտադրում են լոռի և չանախ պանրի տեսակներ, այլ տեսակներ պատրաստելու համար արտադրություն ընդլայնել է պետք։ Դա ոչինչ էլի, նորմալ, շատ մեծ շահույթով չունենք, քանի որ իմի ծախսերը շատ են, հարգը գիտեք։ Մեծավանում հիմնական զբաղմունքն անասնապահությունն է։ Այժմ գյուղում 1700 գլուխ խոշոր եղջերավոր անասուն կա։ Շատ ընտանիքներ մի քանի տասնյակ անասուններ ունեն ու ֆերմերներ են։ Դրա համար էլ այստեղ հատկապես ցավոտ են ընդունում կաթի գնի պարբերական տատանումները, հատկապես նվազումները։ Ոնց կարելի է մի կես լիտր ջուրը լինի 130-140 դրամ,
Սա գյուղապետի ու գյուղացիների տեսակետը, սակայն խնդիրն իրականում ավելի բարդ է, բանն այն է, որ պանիրը և կարաքը ռազմավարական սննդամթերք է, և ցածր կենսաթոշակներ ու աշխատավարձ վճարող մեր երկրում բացարձակ շուկայական ազատության և պետության կողմից որևէ կերպ չկառավարվելու դեպքում այն կարող է առաքվել միայն արտերկիր և կդառնա միանգամայն անմատչելի սննդամթերք մեր բնակչության համար։ Մյուս կողմից այն իր հերթին կբերի տարբեր սննդատեսակների ու ապրանքների գնաճի, որը այսպես թե այնպես կնվազեցնի գյուղացու մաքուր շահույթը, մինչդեռ լուրջ վնաս կհասնի պահպանվող գների փխրուն կայունությանը։ Այս արտադրամասում արտադրված պանիրն իրացվում է Երևանում, Տաշիր քաղաքն ու մարզի շուկան ինքնաբավ է, ասում են արտադրողները։ Տաշիրում 20 հատ գործարան կա, ընդե ավելի շատ է։ Կիրովականում դենս մաներ, մուներ դենս։ Հիմնականում Երևանում ենք ծախում։ Հիմա կաթը մթերում են 140 դրամով տարվա, այս շրջանում արտադրամասն աշխատում է իր հզորության կիսով չափ, կաթը քիչ է, այս շրջանում մի փոքր ավելանում է նաև պանրի վաճառքի գինը։ Նայած սեզոն էլ, եթե կաթը թանկացավ, թանկանում է, եթե էժանացավ, էժանանում։ Գասպարյանները Տաշիրում հայտնի պանրագործներ են, հիմա էլ երիտասարդներն են շարունակում ընտանեկան գործը, որը կփոխանցվի սերնդեսերունդ։ Մերի Կոլոլյան, Արման Տիտանյան, Մարս Պետարանի ժա։ Սերնդեսերունդ պանրագործ Տաշիրցիները անկախության տարիներից ի վեր չեն կարողանում կայունացնել պանրի արտադրությունը, իսկ յուղի արտադրության մասին խոսք անգամ լինել չի կարող։ Անկախության առաջին տարիներին արձանագրված խոշոր եղջերավոր անասունների գլխաքանակի անկումից հետո դեռևս շատ հեռու ենք այնպիսի քանակությամբ կատ արտադրելուց, որ բավարարի թե պանրի և թե յուղի արտադրության պահանջները։ Արտադրության անկայունությունը հանգեցնում է նրան, որ օգուտի ու վնասի սահմանագծին աշխատող փոքրիկ արտադրողները վայրիվերումների հետևանքով սննկանում են, կորցնում պոտենցիալ կաթ հանցնողներին, իսկ երբ փորձում են վերաբացվել, կաթ արտադրողները հրաժարվում են նրանց հանցնել կաթը, քանի որ նրանք էլ փնտրում են կայուն մթերողների, որոնակնկալի չկան, երբ մի օր պարզվի, որ իր կաթ մթերողն այլևս ի վիճակի չէ կաթ ընդունել և փակել է արտադրամասը։ Կատ արտադրողները հավաքվում են խոշոր արտադրողի շուրջ, որն ավելի վստահելի է, դա էլ նպաստում է խոշոր արտադրողների առավել խոշորանալուն։ Մյուս կողմից էլ ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ բավականաչափ կատ դուրս է գնում ոչ միայն Տաշիրի, այլ նաև մյուս տարածաշրջաններից և վերամշակվում է մայրաքաղաքում և այլ մարզերում։ Ահա այստեղ է, որ մարզային իշխանությունները տարբեր ծրագրերի ներդրումով պիտի կարողանան անել այնպես, որ մարզում արտադրվող կաթի ողջ քանակությունը մշակվի մեր մարզում, քանի որ դա լրացուցիչ աշխատատեղեր են լրացուցիչ եկամուտներ գյուղացիությանը։ Ի դեպ, փոքր արտադրամասերի փակմանը նպաստեց նաև այն հանգամանքը, որ սանիտարահիգենիկ վատ պայմանների պատճառով փոքր արտադրամասերի արտադրանքի մեջ հայտնաբերվեց աղիքային ցուպիկ, ինչի պատճառով, օրինակ, Ռուսաստանի Դաշնությունը ժամանակավորապես արգելեց պանրի ներմուծումը Հայաստանից։ Եթերում Մարսպետանի ժամն է, երկրաշարժի էպիկենտրոն Շիրակամուտը կամաց-կամաց դարմանում է վերքերը, Լեռնապատ նոր համայնքապետ, ին խնդիրներ, նոր մոտեցումներ, Հովանոցնեցի կրկին ու կրկին դեպի Արդվի։ Շարունակում ենք թողարկումը։ Մարզի ցածրադիր գոտու բնակավայրերում արդեն սկսվել է գարնանացանի նախապատրաստական աշխատանքները։ Կուրթան համայնքի բնակիչներին այս հարցում օգնում է կառավարությունը, տրամադրելով մատչելի պարտանյութ և դիզվառելիք։ Սակայն այս ամենով գյուղատնտեսության առջև զարացած խնդիրները չեն հաղթահարվում։ Կուրթանին անհրաժեշտ է ոռոգման ջուր և հակակարգտային պաշտպանություն։ Չնայած դրան, այս տարի ցանկատարածությունները կավելանան։ Կուրթանցիների հետ հանդիպել են մեր արտահաստիկային թղթակիցներ Վիկտորիա Կարապետյանն ու Լիլիթ Յոլչյանը։ Կառավարության վերջին մի քանի տարիներին գյուղում իրականացրած անսպասելի ծրագրի համաձայն, այս տարվա գարնանացանի իրականացման նպատակով գյուղացիները նորից աջակցություն կստանան սերմացու և մատչելի գներով դիզելային վառելանյութ։ Կուրթանը այդ համայնքներից մեկն է։ 500 տնտեսություն ունեցող բնակավայրում ձմռանը ցրտաշունչ է, ամռանը զով։ Հաճախակի են չորային երաշտի տարիները, որից շատ է տուժում գյուղատնտեսությունը։ Հիմնականում զբաղվում են ցորենի, գարու, կարտոֆիլի, կաղամբի և այլ բանջարաբոստանային կուլտուրաների արտադրությամբ, անասնապահությամբ։ Գյուղացիների խոսքով այս տարի հատկապես ավելացել են կարտոֆիլի ցանքերը։ Ավելացրել ենք կարտոշկի ցանքսը, անցյալ տարի 4000 մետր էինք ցանում, այս տարի երրակի դաժե, համարյա հեկտար ու կես ցանում ենք։ Ավելացրել ենք, գյուղում շարժ կա, օգնում է գյուղապետարանը։ Բնակիչների դժգոհությունը իրացման դժվարություններից է, բերքը քաղաք հասցնելու համար էլ տրանսպորտային միջոցներ չունեն։ Վահան Խաչիկյանի խոսքով նախորդ տարվա բերքի մի մասը մնացել է առանց իրացման, այդ է նաև պատճառը, որ այս տարի կրկնապատկել են ցանքատարածությունը։ Գյուղմթերքների արտադրությանը խանգարող հանգամանքներից մեկն էլ ոռոգման ջուր չունենալն է։ Նպաստող բաներ շատ կա, որ բերքը չի ստացվում, որ փաստորեն ոչ թե ինչ-որ պատճառը դիզվառելանյութը կամ ինչ-որ այլ ուրիշ պատճառներ կան, որ պետք է վերացնել։ Ոռոգման ցանցը մեզ հարկավոր, հակակարգտային կայանների թիվը ավելացնելը հարկավոր,
հողերնել ճիշտնասած խոշորացման կարիք ունեն, որպեսզի ավելի արդյունավետ բերք ստացվի, անհատ այդ առանձին առանձնացած հողերը վատ են բերք տալի։ Ճիշտ նա է, որ հողերը միասնական էլի, միաս այդ վարը, ամեն ինչը, ցանքաշրջանառությունը, այդ ամեն ինչը ազդող է։ Մենք լավ էլ այդ ամեն ինչը հասկանում ենք, բայց ստիպված հարմարում ենք, դե որ անհատությունը ուզենք չուզենք հարմարում ենք։ Այդուհանդերձ այս տարի Կուրթանում գյուղատնտեսական աշխատանքների ակտիվություն է նկատվում։ Մարդիկ արդեն համայնքապետարանում հերթագրվել են, ստանալու իրենց բաժին պարարտանյութն ու դիզելային վառելանյութը։ Ժողովուրդը գոհ է, բայց առավել գոհ կլինի, եթե մի քիչ էլ կառավարությունն աջակցի։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յոլչյան, Մարսպետարանի ժամ։ Ցանքսերն ավելանում են նաև Կուրթանին հարևան Վարդաբլուրում, իսկ դա նշանակում է, որ ավելանում է նաև արտադրված հացահատիկի քանակը, իսկ որտեղ աղալ բերքը եւ այն վերածելալյուրի Ստեփանավանի տարածաշրջանի Վարդաբլուր գյուղում խնդրի ուսումնասիրման փորացել է մեր թղթակիցը։ Համայնքապետ Միքայել Ֆրանյանի խոսքով 2011-ի աշնանացանի ժամանակ գյուղացիները կառավարությունից մեծ աջակցություն ստացան բարձր վերարտադրողական սերմացուի տեսքով, ինչն էլ պատճառ դարձավ աշնանացան ցանքերի ծավալների մեծացմանը։ Անցած տարվա այդ համեմատած երևի մոտ 50 հեկտար ծորենի ցանքը ավելացել է։ Պարտանութի հայտեր ներկայացրել ենք մոտ 70 տոննայի, դա բացի կոլեկտիվ տնտեսությունները, գյուղացիները, որ անցած տարի դա եղել է երևի մոտ 40-45 տոննայի։ Ծորենն ալյուր դարձնելու համար վարդաբլուրցիներն ու հարակից մի քանի գյուղերի բնակիչները ստիպված չեն լինում երկար ճանապարհ կտրելու օրերով սպասել, որ ալրաղացում հերթը իրենց հասնի ու ծորենը աղալու հնարավորություն ստեղծվի։ 2002 թվականից այստեղ ալրաղաց է գործում։ 4 տարի է, ինչ Սամվել Օհանյանն է այն տնօրինում։ Հիմնականում ես եմ եկել ալրաղացի աշխատող։ Սկզբից քաշում ենք, հետո լցնում ենք բունկերը, բունկերից բարձրանում ավերև ու աղում ենք տալիս իրանց տերը, էլի քաշով տալիս ենք իրանց հետ։ Ընդամենը 2% կորուստա պահվում։ Այս աշխատանքը, սակայն, հիմնականում սեզոնային է, ծորենի հնձից մինչև գարնան առաջին ամիսները, դրանից հետո ալրաղացը կանգ է առնում։ Հնձում ես աշնանա, բերմս պահեստավորում ես, ընթացքում պետք է բերմս աղում ես, տանում գումարալուր հացը։ Ալրաղացը թեթևացնում են քանով, որ գյուղացին չի գնում ստեղից 30 կիլոմետր հեռու, հերթ կանգնում, գիշերը մնում, այսօր իր ուզած ժամանակ բերում աղում է իր ծորենը տանում տուն։ Սակայն ալրաղացում տեղադրված սարքերը հին են և հնարավորություն չկա նոր սարքավորումներով համալրելու։ 1 կիլոգրամ ծորեն աղում են 10 դրամով, դա անգամ ծախսերը փակելուն չի բավականացնում, ուր մնաց նոր ու հզոր ալրաղաց ձեռք բերելուն, ասում է Սամվել Օհանյանը։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յոլչյան, Մարսպետարանի ժամ։ Ստացված բերքը աղալու և ալյուրի վերածելու դժվարությունը գյուղացիների շատերին ստիպում է վաճառել հացահատիկը և դրա փողով գնել արդեն պատրաստի ալյուր։ Սա էական ազդեցություն է թողնում հացահատիկի մշակության եկամտաբերության վրա, քանի որ գյուղացին ստիպված է լինում բերքն իրացնելու նպատակով, էժան շուկայական գնից էլ մի բան էլ էժան վաճառել և դրա փողով գնել համեմատաբար թանկ ալյուր։ Ստացվում է, որ գյուղացին կորցնում է և հատիկը վաճառելիս և ալյուր գնելիս։ Եթերում Մարսպետանի ժամն է։ Վանաձորի մերձակա դարպաս համայնքը 676 տնտեսություն ունի 2300 բնակիչ, 85 տնտեսություն, սակայն այս պահին երկարատև ժամանակով բացակայում է համայնքից։ Պատճառ աշխատատեղերի բացակայությունն է, դարպասցիների մեծամասնությունը ժամանակին զբաղվում էր անասնապահությամբ, ծորենի, գարու, կարտոֆիլի, կաղամբի արտադրությամբ։ Առանցին տարիներ գարնանց հրտահարությունից և ամռան կարկտահարությունից տուժում են այգիները և ցանքատարածությունները, որի պատճառով արձանագրվում է 60-70% բերքի կորուստ։ Երաշտի տարիներին անասնապահության բնագավառում նույնպես մեծ դժվարություններ են առաջանում։ Խոտի և խտացված կերի անբավարարության պատճառով դժվարանում է անասունների մսուրային շրջանի կազմակերպումը։ Համայնքապետի խոսքով այսօր վարելահողերը վերածվել են խոտ հարքերի։ Համայնքապետը դարպասցիների հողից կտրվելու իր բացատրությունն ունի։ Եթե շահույթ չի մնում, ռիսկի գործոնը շատ մեծ է, սկսած հողը վարելուց վերջացրած սերմի գնում, մոլախոտերի դեմ սրսկում, պարարտանյութ և այլն։ Եթե տարին էլ անբարենպաստ է, մնում ես առանց բերքի, էլին շահույթի մասին է խոսքը, հավելում է Սամվել Ավետյանը։ Ունենք պրոմներ կապված մեր արոտավայրեր, որոնք որ մեր համայնքի տարածքից 25 կիլոմետր, ոչ պակաս 25 կիլոմետր հեռու է մեր համայնքի տարածքից, անանցանելի են ճանապարհները։ Սոխոզից մինչև Սոխոզը քանդելու մինչև Հեկաշարժը տարեկան երկու անգամ այդ
ճանապարհները հարթացվել են, միշտ ուղվել են, մինչև այժմ հարթացված չի, անանցանելի են։ Դարպասի գյուղապետն ասել է նաև, որ ժամանակին Գուգարքի շրջանում ամենաբարեբերը եղել են դարպասի վարելահողերը։ Չմշակելուց տարիների ընթացքում մեր հողերը որակազրկվել են, զարմանալիորեն եզրակացնում է համայնքի ղեկավարը։ Մինչդեռ ագրոնոմիական կանոններով ստացվում է, որ վարելահողերը լավ հանգստացել են և պատրաստ են շատ բարձր բերք ապահովել։ Դերևս պետք է ասվեր, որ հանգստացած վարելահողերը մշակելու համար ավելի շատ ներդրումներ են անհրաժեշտ, ինչը հասկանալի կլիներ։ Խնդիրը կկարգավորվեր, եթե պետությունը հնարավորություն գտներ և գյուղացիներին նոր տեխնիկա տրամադրեր, ավելացրել է գյուղապետը։ Շարունակում ենք համայնքային նորությունները մեկ տեսաշարով։ Սպիտակի տարածաշրջանի Գեղասար համայնքում երկու թաղամաս գազվիկացման կարիք ունի։ Նախագծերը պատրաստ են, սակայն ֆինանսական միջոցներ չկան։ Գյուղապետը առնում սպասում են պետական կամ միջազգային դոնոր կազմակերպությունների ֆինանսավորման։ Գյուղի հաջորդ խնդիրը մանկապարտեզի բացակայությունն է, սակայն դրա կառուցման համար ևս միջոցներ չկան։ Նախորդ տարի գյուղում կառուցվեց համայնքային կենտրոն, որը շուտով կհանձնվի շահագործման։ Համայնքային կենտրոնի կառուցման համար մարզերի համաչափ զարգացման ծրագրով հատկացվել է 33 միլիոն դրամ։ Գյուղում ընթացքի մեջ է նաև պետական բնակարանաշինության այս տարվա ծրագիրը։ 2009-2011 թվականներին 22 բնակարան է կառուցվել, 2012-ին շարունակվել է կիսակառույցների շինարարությունը։ 10 բնակարան ունենք, որից 6-ը շահագործման հանձնվել, մնացել է 4 բնակարան, որ այս տարվա ընթացքում շահագործման հանձնվել։ 285 տնտեսություն ունեցող Խոբարսի գյուղում կարևորում են մշակույթի տան և ոռոգման ցանցերի շինարարությունը։ 2011 թվականին պետական բյուջեի հատկացումով նորոգվել է համայնք տանող ճանապարհի կամուրջը, ինչպես ամենուր վատ վիճակում են ներհամայնքային ճանապարհները։ Ներքին ջրագծերի ցանցը մաշված է, որի պատճառով մշտապես վթարներ են լինում, որոնք ավելի են վատացնում ճանապարհների առանց այնել վատ վիճակը։ Մի մասը վերացրեցին, բայց եկեղեցի մոտու վնասվածքը դեռ միջև մնում է։ Բազմիցս դիմել եմ հեռախոսար զանգով, իրենց հայտնել, ու իրենք պատճառաբանում են, որ կգանք և այդպես էլ մնում է, հետաձգում է։ Արչահովիտ գյուղում 576 մարդ է բնակվում, գյուղի հիմնական բնակիչները Ադրբեջանից բնակախտված ընտանիքներ են։ Սամվել Բադալյանը, ով ներկայիս գյուղապետի տեղակալն է, երկար տարիներ եղել է գյուղի պետական տնտեսության տնօրենը։ Պատմում է, որ Հուրսալին թուրքաբնակ գյուղ է եղել, 1989-ին այստեղ են տեղավորվել Ադրբեջանից բնակախտվածներ, որոնց հետ էլ տեղացիները հաստուհամերաշխ շնացրել են գյուղը։ Էստոնացի շինարներն այստեղ շուրջ 40 առանձնատուն և ֆերմաներ կառուցեցին։ Անկախության առաջին տարիներին գյուղատնտեսական մեքենաները, անասունները, սեփականաշնորհած փախստականները վաճառեցին ամեն ինչ ու հեռացան գյուղից։ Ֆերմաները շինեցին, ամեն ինչով օգնեցին, ամեն ինչով լավ են, բայց հրշականները որ եկան, երկիրը քանդեցին, Հայաստանը քանդեցին, հենց էլ մեր գյուղը քանդվեց։ Եթերում Մարսպետանի ժամն է, քաղաքաշինական հարցեր։ 1988-ի երկրաշարժից ամբողջությամբ ավերված Շիրակամուտ գյուղում բնակարանաշինության պետական ծրագրով վերջին բնակարաններն են կառուցվում։ Անօթևան մնացած միայնակ բնակիչներն արդեն ստացել են 3 միլիոն դրամ փոխհատուցում, իսկ մյուսների բնակարանների կառուցումն ընթացքի մեջ է։ Թելմանը կորցրել է 4 սենյականոց բնակարան, բայց քանի որ տան բոլոր անդամները չէ, որ գրանցված են եղել, հիմա իր ու ընտանիքի համար կառուցվում է 3 սենյականոց։ Թեև տնակում այսքան տարի դիմացել են, սակայն հիմա այլևս անհնար է ապրել այստեղ։ Պատվալների վրա է, ասեն, քայքարում է պատերը, այստեղ ասեն, որտեր են առաջ եկել։ Տարիների ընթացքում սեփական ուժերով առանձնատուն կառուցել չեն կարողացել։ Ասում է ինքն էլ կինն էլ արդեն թոշակառու են, իսկ որդին հիմնական աշխատանք չունի։ Գյուղի երիտասարդների մեծ մասն էլ ժամանակին գյուղից հեռացել են հենց բնակարան չունենալու պատճառով։ Թոշակ եմ ստանում, թոշակով նպաստով տուն կսարկվի, ասի մեկ հիմնական մարդիկ դեորակ, մեորակ եւ այլ եւ այլ, ասի յուլենք հնարավոր չէ։ Շաբաթվա մեջ մի քանի անգամ Թելմանը բռնում է դեպի նոր տուն տանող ճանապարհը։ Գյուղում այս տարի 30 առանձնատուն է կառուցվում, նրանց մի մասի շինարարությունն ավարտված է, իսկ մյուսների շինարարությունը կշարունակվի գարնանը։ Թելմանի նոր առանձնատանը կուղային հարկը դեռևս ռուս շինարարներն են կառուցել ու անավարտ թողած շինարարությունը շարունակել են Գլենդել Հիզի շինարարները։ Բնակարանի շինարարությունը գրեթե ավարտված է, մնացել են մանր մունր աշխատանքներ, սակայն Թելման Հովակիմյանը ցանկանում է ամբողջական վերանորոգումն ավարտված ստանալ բնակարանը, քանի որ սեփական ուժերով ոչինչ անել չի կարողանա։ Այն ժամանակ մի երկու ամիս առաջ, ասի նարի ընդունե, ստորագրեր ընդունե, տունը, հետո մենք կանենք, ես էլ չհամաձայնում, դրես մնաց, մի սպասում են, թե երբ պետք է գան։ Մերիկ Օլոլյան, Արման Տիտանյան, Մարսպետարանի ժամ։
1988-ի երկրաշարժից, ինչպես մարզի շատ համայնքները, այնպես էլ Գուգարքի տարածաշրջանի Լեռնապատ գյուղն ավերվեց ամբողջությամբ, ունեցան 130 զոհ։ Սիրեկան պապը 87 տարեկան է, Լեռնապատում մնացած միակ վետերանն է։ 30 տարի է ինչ այս համայնքում է ապրում։ Երկրաշարժի հետևանքով նրա բնակարանը ևս քանդվեց։ Ընտանիքով այժմ այս վագոն տնակում են ապրում։ Օրվա ապրուստի միջոցները հազիվ են կարողանում հայթայթել ուր մնաց, թե մտածեն նոր տուն կառուցելու կամ գնելու մասին։ Լսել է, որ Glendale Hills ընկերությունը բնակարանաշինություն է իրականացնում ողջ լորվա մարզում։ Լեռնապատում 40 բնակարան են կառուցելու, բայց իրենց այս անգամ բաժին չի հասնի։ Բնակարանաշինությունն ընթացքի մեջ է։ Դադարեցվել է ժամանակավոր եղանակների պայմանների պատճառով։ Համայնքի ղեկավար Սարիբեկ Աբազյանի խոսքով մի քանի օր առաջ ընկերությունից եկել են շինարարության ընթացքին հետևելու ու տեղեկացնելու, որ մարտի 3-ից կվերսկսվեն կառուցման աշխատանքները։ Վագոն տնակներում ապրող շուրջ 150 ընտանիք այսօր բնակարանի կարիք ունի։ Ցուցակում ունենք 220 բնակարան, որոնք որ պահանջատեր են պետությունից երկրաշարժից հետո, 222 բնակարանի։ Ուրեմն մի քսենյականոցներ, ինչպես գիտեք, փոխհատուցում կատարվեց, 33 մեկ քսենյականոցի փոխհատուցում ստացան մեր բնակչությունը։ Դրանից հետո 40-ը այժմ սարքվում է։ 7-անդից բաղկացած Ներսիսյան ընտանիքն էլ 18 տարի է ինչ այս տնակում է։ Ամուսինը երրորդ կարգի հաշմանդամ է, 5 երեխա ունեն, մեկը վերջերս է վերադարձել բանակից, մյուսները դեռ անչափահաս են։ Ամենափոքրը 2 տարեկան է։ Տակում է դե դզել են, որ տան հարցը տնան գյուղում կսարքեն, թե չէ։ Ուրիշն էլ ում դիմեն, ում գիտեն, որ ում դիմենք, ցավը տանը։ 46,000 դրամ նպաստ են ստանում ամուսնու կարգով, էլ 13,000 դրամ թոշակ։ Անասուն չունեն, հողից էլ միայն կարտոֆիլ են ստանում։ Շատ բախտ այդ օրվան էլ չենք հասցնում, որ յոլա տանենք երեխանցը։ Բնակվում են մի օր լավ, մի օր վատ, սակայն չեն կորցնում լավատեսությունը, նշելով, գուցե մի օր էլ բախտն իրեն ճպտա ու պետության աջակցությամբ իրենք էլ բնակարան ունենան։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յոլչյան, Մարզպետարանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը։ Անցնող շաբաթ կանանց միջազգային օրվան մարտի 8-ին նվիրված բազում միջոցառումներ անցկացվեցին մարզի տարբեր բնակավայրերում։ Կանանց միամսյակը առիթ է շնորհավորելու գեղեցիկ սեռին, ստիպել նրանց գնահատված ու սիրված գալ իրենց։ Մարզպետանում տոնական միջոցառումների ու շնորհավորանքների մեկնարկ նոր առաջ էր տրվել։ Սա ոչ ավականունիստ է, ոչ էլ համայնքապետերի հետ պաշտոնական հանդիպում, չնայած որ մարզպետի աշխատակազմում հենց համայնքի ղեկավարներ և ավականու անդամներ են, սակայն այս անգամ բոլորը գեղեցիկ սեռի։ Այսօր գործից չեն խոսելու հանձնարարականներն էլ միայն մի քանիսն են՝ մշտապես ժպտալ, լինել հմայիչ, անհոգ, երջանիկ։ Մարզպետը շնորհավորում է տիմ ոլորտում ներգրավված կանանց մարտի 8-ը։ Հպարտությամբ կարող ենք ասել, որ ունենք հանրապետությունում ամենագեղեցիկ տիմ ոլորտը՝ 89 գին ավականի և 6 համայնքապետ, սա եզակի արդյունք է։ Գենդերային խնդիրը մարզի ինքնակառավարման համակարգում լուծված է։ Այս կազմից սկսել տոնական շնորհավորանքների շարքը ևս պատահական չէ։ Այս կանայք իրենց կյանքում հասցնում են ամեն ինչ։ Եթե կինը կարողանում է համատեղել աշխատանքն ու ընտանիքը, ապա նրանից կարելի է օրինակ վերցնել։ Շատ եմ գնահատում տեղական ինքնակառավարման մեջ կանաց դերը և նշանակությունը, և շատ լավ գիտակցում եմ, որ կանաց դերը տեղական ինքնակառավարման մեջ շատ մեծ է։ Եվ մենք ամեն ինչ անելու ենք, որպեսզի կանանց քանակը, հատկապես այդ բնակավարում, շատանա, որովհետև մենք զգում ենք, որ ինչքան շատանում է, այդքան աշխատանքը էլ ավելի արդյունավետ է դառնում։ Չնայած որ տոնը կանանց է նվիրված, տղամարդկանց տրամադրությունն էլ պակաս բարձր չէ, որ այսօր կանանց ուրախացնելու լավ հնարավորություն կա։ Իսկ կանացի երջանիկ ժպիտների կարիք մշտապես կա, դրանք երբեք շատ չեն լինում։ Շատ չեն լինում նաև շնորհավորանքները, ծաղիկներն ու նվերները։ Ծաղիկ նվիրելը իմ կյանքի ամենահաճելի գործ։ Պարոն մարզպետի ուշադրությունից շատ շոված ենք, շատ մեծ ուշադրություն է դա մեզ համար, ասենք ճիշտ է, դժվարանում ենք գործի բնույթից, ասում ենք դժվար է, բայց ես կան ուշադրություն, որ պարոն մարզպետը մեծ ուշադրություն է դարձնում։ Մարտի 8-ն անցավ, սակայն առջևում կանանց միամսյակն է, այնպես որ շնորհավորանքների ու ջերմ խոսքերի պակաս առաջիկա օրերին չի զգացվի։ Աննա Պեչենևսկայ, Արտակբրության մարզպետանի ժամ։ Գեղեցկության սրահները կանանց սիրելի վայրերից են, որտեղ գնալ նրանք երբեք չեն հրաժարվում։ Իսկ մարտի 8-ին տոնական ու գրավիչ տեսք ունենած շտապում են բոլորը։ Մարզկենտրոնի բոլոր գեղեցկության սրահների կին հաճախորդներին իսկական ակնկալ էր սպասվում։ Սպասարկվելուց հետո վարձահարդարները տեղեկացնում են, որ վճարելու հարկ չկա, քանի որ դա արդեն արված է։
Սա մարսպետի յուրահատուկ նվերն էր։ Հաճելի ակցիան արդեն երկրորդ տարին է, որ իրականացվում է։ Վանաձորի գեղեցկության սրահներում ամբողջ օրվա ընթացքում գեղեցիկ սրը առավել գեղեցկանում էր անվճար։ Մարտի 8-ին հմայքի սրահները չափից շատ մարդաշատ էին, յուրաքանչյուր սրահում տասնյակ հաճախորդներ էին սպասում անակնկալի իրենց հերթին։ Գեղեցիկ սանրվածքը միակ նվերը չէր, բոլոր կանանց վարսահարդարումից հետո հանձնվում էին նաև տոնական բացիկներ մարսի ղեկավարի շնորհավորանքներով։ Եվ մարտի 8-ին մշակութային անակնկալը, բազմաթիպ կանայք այդ օրը շտապում են ներկայացում դիտելու։ Վանաձորի մշակույթի պալատի բեմում Նարեկ Դուրյանի ներկայացումն է շերշել ԱՖԱՄ, սա էլ մարսպետի և Ալեքս խմբի ընկերությունների համատեղ անակնկալների շարքից էր։ Թեթև կատակերգական ժանրի ներկայացումը բեմադրվել է իտալացի թատերական գործիչ Ալդո Նիկոլայի «Սեր մինչև մահ» պիեսի հիման վրա։ Բեմադրությունն ու երաժշտությունը Նարեկ Դուրյանին են։ Սիրային եռանկյունու պատմությունը երկու ժամ ստիպում է անհոգ ծիծաղել դահլիճում ներկահանդիսատեսին։ Մենք բախտ ունենք, որ Մարսպետը Հավասիկ երրորդ անգամ է մեր ներկայացումը, և դա Երևանի լավագույն ներկայացումներն են այնուամենայնիվ համարվում, Ռան Թուխաճյան և այլն, Լուիզան Ներսեսյան և այլն։ Բերում է ստեղ ենք, պեսում ենք շատ ուրախ ենք, որ նորից է ստեղ ենք, շատ ուրախ ենք, որ ձեզ հետ հանդիպում ենք, կանանց բոլորի մարտի 8-ը շնորհավոր, չնայած ինձ համար ամենօր է մարտի 8-ը։ Ներկայացումը հետաքրքրել է նաև Արթուր Նալբանդյանին, նա ևս հարյուրավոր հանդիսատեսների շարքում է։ Ներկայացմանը ներգրավված դերասանական խումբը մարսպետի հետ համակարծիքի այն առումով, որ կանայք և ոչ միայն այսօր ծիծաղելու պակաս ունեն։ Երբեմն առօրյա հոգսերը դրան խանգարում են։ Այս կանանցից շատերը մոռացել էին, թե վերջին անգամ երբ էին ներկայացման ներկա եղել, իսկ մարզի ղեկավարի կողմից ուղարկված հրավիրատոմսն անտեսել պարզապես չէին կարող։ Անչափ գոհ շնորհակալ ենք, սա շատ մեծ նվեր էր մարտի 8-ի կապակցությամբ, ես անձամբ շատ տպավորված եմ, գոհ եմ։ Շնորհավորում եմ բոլոր մեր կանանց, մեր մարզի բոլոր կանանց մարտի 8-ը։ Ցանկանում եմ իրենց ամենամենալավ բարիքները, երջանկություն կանանց, երջանկություն, առողջություն, և շատ շնորհակալ ու գոհ ենք, որ այսպիսի մեծ ընծամ ես պարգևեցին ես օրով։ Չնայած որ մարզի կանայք Վալեքս խմբի ընկերությունների ու մարզի ղեկավարի համատեղ անակնկալ ակցիաներին ծանոթ են և սա անսպասելի չէր, սակայն անակնկալը մնում է անակնկալ և նվերը կարող է նաև այսպիսին լինել, իսկ պատասխանը ջերմ ու շնորհակալ ժպիտներն են։ Աննա Պետյունովսկա, Արտակ Գրիգյան, Մարսպետանի ժամ։ Վանաձորի քաղաքապետանը մարտի 8-ի արթիվ անակնկալ էր պատրաստ քաղաքի կին վետերանների համար, ծաղիկներ, շնորհավորանքի խոսքեր, պարունակող բացիկներ և նվերներ։ Մարտի 8-ն այս տարի ճակատագրի բերումով ընդամենը 15 կին վետերաններ են տոնում։ Քաղաքապետանի կրթության և մշակույթի բաժնի պետ Գագիկ Աղաբաբյանը քաղաքապետի անունից շնորհավորեց կին վետերաններին, մաղթելով երկարակեցություն և անհոգ ծերություն։ Հոգևոր կյանք։ Մեծ պահքի երրորդ շաբաթօրը Հայ Առաքելական Եկեղեցու նշանավոր աստվածաբաններ Հովհան Օծնեցի հայրապետի, Հովհան Որոտնեցի և Գրիգոր Տաթևացի վարդապետների հիշատակության օրն է։ Սուրբ Հովհան Օծնեցի հայրապետը գահակալել է 8-րդ դարում արաբական տիրապետության դժնդակ պայմաններում և իր գրով ու խոսքով հովապետական արթուն հսկողությամբ ու հեռատեսությամբ համայնքն ամնաս է պահել ճշնամիների հարվածներից։ Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցում թեև չեն ավարտվել վերանորոգչական աշխատանքները, սակայն տոնին Տեր Վրթանեսը բանդուցեց բաց պատարակ։ Այնուհետև ուխտավորները համտեսեցին օրհնված մատաղը, ապա շարժվեցին Արտվի գյուղ, որտեղ կյանքի վերջին տարիներին մեկուսացել է իմաստասեր հայրապետը, ապրելաղոտքով ու ճգնակեցությամբ։ Իրանաշնոր հայրապետը համարվել է հրաշագործ, նրա կերպարի շուրջ հյուսված ժողովրդական ավանդազրույցները վկայում են, որ կաթողիկոսն իմաստուն գործունեությամբ, վաստակով ու նկարագրով խոր հետք է թողել հայ ժողովրդի կյանքում և հայոց պատմության մեջ։ Տեր Վրթանես Քահանաբաղալյանը եկեղեցու հարակից տարածքում գտնվող 5 գերեզմանատնից գտան 1003 թվականին թվագրվող ամենափրկիչ անունով մի խաչքար։ Ինքը ամենափրկիչ խաչքար է, եւ այն ավանդական ձևի խաչ ունի, վրա ծաղկած խաչա պատկերված, եւ Քրիստոսի պատկեր է պատկերված, իսկ ներքևում պատկերված է Հովհանես Ավետարանիշնում Մարիամ Աստվածածինն են պատկերված, որ խաչի կողքին կային։ Վերևի մասում փորագրված է «Սուրբ խաչ, բարեխոսյա», այսինքն «Սուրբ խաչ, բարեխոս եղիր մեզ»։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յուլչյան, Մարսպետարանի ժամ։ Եթերում Մարսպետարանի ժամն էր, դիտեցեք նաև հաղորդման կրկնությունները։ Իսկ ես հրաժեշտ եմ տալիս ամենայն բարի ձեզ։